Ճիշտ նախանշված ժամին ու սահմանված կարգով զորամասերի հերթապահներին փոխանցվեցին ուսումնական տագնապի հրանգները։ Այսպես ու այս օրինակ ուսումնական տագնապներով են զորամասերում մեկնարկում կիսամյակային պարապմունքները։ Առաջին օրը դասակի և վաշտի, երկրորդ օրը գումարտակի, իսկ երրորդ օրը զորամասի կազմով անցկացվող մարտավարաշարային պարապմունքների նպատակն է զինծառայողների և հատկապես նորակոչիկների շրջանում ներդաշնակել տագնապ ազդանշանի դեպքում նրանց գործողությունները։ Այս ամեն ինչը կարևոր է, որպեսզի պատրաստ լինենք հետագա մարտական գործողություններին, ժամանակին և ճշգրիտ խնդիրների կատարման համար։ Սերգեյ Արաքելյանը մեկ ամիս է ինչ ծառայում է բանակում, անցել է պատանի մարտիկի դասընթացները, տվել է հանդիսավոր երդումը, այժմ էլ պատրաստվում է անցնելու նորակոչիկ վարորդների մեկամսյա վերապատրաստման դասընթացները։ Բանակային օրվա կանոնակարգն ու դրանից բխող կարգու կանոնը արդեն սովորական են դարձել ուսումնական տագնապին ընդգրկված մեկ այլ զինվորի Մելեքսեցյան Ռոբերտի համար։ Ծառայության մեկ տարվա ընթացքում ավելի ինքնավստահ ու ինքնուրույն դարձած զինվորը արդեն գծել է հետագա կյանքի ուղին։ Ծառայության ավարտին շարունակելու է ուսումը Երևանի պետական համալսարանի ինֆորմատիկայի և կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետում, դառնալու է բարձր տեխնոլոգիաների ոլորտի մասնագետ, ապագան կապելու է հայրենի երկրի հետ։ Պիտի անպայման շարունակեմ ուսումս, որպեսզի իմ ապագան ավելի լավ կառուցվի։ Մինչ զրուցում էինք տղաների հետ, զորամասի զինտեխնիկան զինվորական կարգով ու երթով զբաղեցրեց կենտրոնացման շրջանը։ Զինվորները բացազատում են զինտեխնիկան, հաստատում են լարային ու ռադիոկապը։ Հրթիռը հրետանային դիվիզիոնները զբաղեցնում են իրենց տեղերն ու սպասում հետագա խնդիրների առաջադրմանը։ Սրան զուգահեռ զորամասում բացազատվում է համալրման կետը։ Հենց այստեղ ու այս կերպ պատերազմական գործողությունների վերսկսման դեպքում զորամասի կազմում են ընդգրկվելու պայստազորայինները, գցագրվելու են կոնկրետ հաստիքներին, զորամասի զինծառայողների հետ հավասար պաշտպանելու են հայրենիքը։ Մարտական գործողությունների ժամանակ պայստազորայինները ընդգրկվում են ստորաբաժանումներին և առաջնորդվում են ստորաբաժանումների կազմի մեջ, հանդիսանում են ստորաբաժանման նույն զինծառայողները և խնդիրների ըստ հերթականության ինչ խնդիրներ են կատարելու, իրենք մնում են նույն ստորաբաժան հետ, այնքան ժամանակ ինչքան հարկնի։ Ամփոփելով մարտավարաշարային պարապմունքները, զորամասի հրամանատարը նշում է, նախնական արդյունքները հայտնի են ու դրական, վերլուծությունը կարվի ավելի ուշ ու մանրակրկիտ։ Նոր զորակոչը արդեն կատարված է, անձնակազմը բախշված է ըստ ստորաբաժանների, նոր հաստիկների են և նպատակը նա է, որ միջև վերջի զինվորը իր ֆունկցիոնալ պարտականությունները կարողանա կատարի տագնապով վերկացի ժամանակ։ Յուրաքանչյուր կիսամյակային փուլ ոչ միայն պլանային միջոցառում է, այլև յուրօրինակ նշաձող ստորաբաժանումների միջև առողջ մրցակցության նոր, առավել բարձր ցուցանիշներ գրանցելու հնարավորություն։ Այս առումով զորամասում համակարծիք են։ Իրենցից յուրաքանչյուրի պարտքն է անհատական ու միացյալ ուժերով ուսումնական փուլը ծառայեցնել ի նպաստ բանակի շարունակական ամրապնդմանը։ Ներսես Սիվանյան, Անդրանիկ Արտենյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ